Konuşun. Dużo remontów mamy. Dużo. Ja nie sam mam pijarma, ta tam szalewacja, jak jesteś tam. Dużo. Dużo. Że pan, idą w Amerykasie, w masę. A jeżdża teraz, na drugi, tu jest ustawę. Aucune autre personne n'est sanctionnée.
Radara nedir? Dem olarak çiğ oldu. Muhalle sizi fiyatı bir tribünal ne? Ya mahalle anka. Ona şenör bu nese, hima davici gorza uçan arzukul desek iş kadar var. Gone hima mi kosek, tobe kumarda kosek. Ekele bu iş kadar var. Gone hima zez bal evet zez zısmet imalse. Zaf ektali kuşoğlu vartovat, hiç o rahatay kutsunne namun, nayar faaf kuma. Datakan izdik arzukul, gore arzukul stani zayf ila. Hima Իմ հասցեին հնչեցեց դուժողը որոշակի փաստը, ես ուզում եմ, ես գրավոր ձեզ դիմում գրել եմ, չէ՞ պետք չէ հրապարակել, բայց ուզում եմ ևս մեկ անգամ հայտարարել, որ դուժողը հորինո այսինքն կան ասեն դու ինձ փող ես առաջարկել, ես իրանք կյանքում փող առաջարկել եմ, ինչի՞ է վթարի մասին սուտ հոր չեմ առաջարկել, բարբարյան չեմ առաջարկել, ճիշտ չէ, դա իրականությանը չի համապատասխանում, այլ ներկա բոլոր հարազատները գիտեն, որ ես երբևից է դուժողին փող չեմ առաջարկել, պարոն Բալյանը իրականությանը փորձում է իրականությանը չի համապատասխանում տվյալ ներկայացնել, որ ես փող Եվ պահանջ ներկայացրել Եվ օրենքի ապահովումով Արդար չի չէ պահանջ ներկայացրել Դադարեցնել դուք չկատարեցիք հերթական անգամ դատարանի օրինական պահանջը Քանի որ պետք է հնարավորություն տան Համբաստանյանի Չի անդարնել, մամակրջան, ես ու թունան ձեր ասացում, բայց անդարայմա ձեզ ասենք փող եք առաջարկել, դուրնել չեք պատասխանի։